Ամրապնդել հայրենիքի սփյուռք կապը, աջակցել հայրենիքում եւ հատկապես հայրենիքի սահմաններից դուրս գտնվող մեր հայրենակիցներին եւ որ ամենակարևորն է առաջնահերթություն համարել սփյուռքում հայապահպանության խնդիրն ու այդ նպատակով իրականացնել համահայկական խոշորամասշտաբ ծրագրեր։ 2015 թվականին Լիբանան կատարած աշխատանքային այցի ժամանակ Գագիկ Ծառուկյանը հայտարարեց, որ յուրաքանչյուր տարի պատրաստ է ամբողջությամբ փոխանցել հայրենիքում սովորող լիբանանահայ ուսանողների վարձավճարները։ Գայք Ծառուկյան բարեգործական հիմնադրամը իմացեք, որ Լիբանանի ուսանողների համար տարեկան 20 ուսանող կարող են գալ Հայաստան ընդունվել սովորել, իսկ այդ բոլոր ծախսերը Գայք Ծառուկյան բարեգործական հիմնադրամը կհոգա, կվճարի, որ տարեկան 20 ուսանող Լիբանանից այդ մեր ուսանողների համար այդ վճարները ես կհոգամ։ Խոստմանը համաձայն 3-րդ տարին անընդմեջ Գագիկ Ծառուկյանը հանդիպում է Հայաստանի բուհերում սովորող լիբանանահայ ուսանողների հետ։ Մեր ուժն ու հաղթանակը մեր միասնության մեջ է։ Ուստի շատ կարևոր է Հայաստան սփյուռք կապի ամրապնդումն ու հայրենիքից դուրս հայապահպանության խնդրի լուծումը։ Ողջունելով լիբանանահայ ուսանողներին ընդգծում է Գագիկ Ծառուկյանը։ Հարգելի սիրելի ուսանողներ, հարգելի ներկաներ, շատ ուրախ եմ այսօրվա մեր հանդիպման համար։ Իհարկե ուրախ եմ եւ հանդիպման եւ լավ գործի համար։ Տարիներ առաջ եղել եմ Լիբանանում, շփվելով մեր հայրենակիցների հետ, տեսնելով նրանց նվիրվածությունը, հայրենասիրությունը, հայապահպան գործունեությունը, ու ինչքան շատ է շփվում, անգամ տեսնելով, որ իրոք մարդիկ իրենց հայրենիքը սիրելով մեծ աշխատանք են կատարում, պահպանելով հայկական գիր ու գրականությունը, հավատքը, եկեղեցին, խաչը, երկն ու պարը, ու տեսնելով, որ մարդիկ կարոտով իրենց հայրենիքի հանդեպ լցված, սիրով, ու հենց այդտեղ ես որոշում կայացեցի, որ մենք ոչ թե խոսքերով, այլ պետք է մենք գործ կատարենք, ասենք թե սփյուռք, Հայաստան, Արցախ, որ մի ազգ ենք, եւ պետք է կարողանանք այդ միասնությունը, այդ հզորությունը պահել եւ պահպանել։ Ոչ թե միայն խոսքով, այլ գործով, եթե ասենք թե գալիս են հայրենիք, որ ունենք մեկ հայրենիք, Հայաստանը, զգան այդ ջերմությունը, զգան այդ ուշադրությունը, այդ կապը, այդ հարգանքը, այդ վստահությունը, որ կապվածությունը ավելի մեծ լինի։ Ցանկացած հարցով ասել եմ, որ ես պատրաստական եմ մեր սփյուռքահայության հետ ցանկացած ծրագրի շուրջ, որը դա առաջանայ ծրագիրը մենք իրականացնենք, ես նույնպես մասնակից լինեմ, որ մենք կարողանանք ավելի ամրապնդել այդ կապը, մեր ուժը միասնության մեջ է։ Եվ այսօր նույնպես ասենք, թե դա իմ որոշումն է եղել, որ ցանկացած ուսանող, որ ասենք Սփյուռքից Հայաստանում ուսանում է, ու ոչ թե մենք պետք է ընտրենք Հայաստանում, այլ այն Սփյուռքից անունները ուղարկում են, որ մենք պատրաստական ենք վճարները վարձը վճարելու, դա միայն ուշադրության հարգանքի նշան է, որ զգաք հայրենիքը ձեր կողքին է, ամեն ինչով պատրաստական ենք ուշադրություն դարձնելու, որ գաք լավ կրթություն ստանաք, ասենք դեն մեր հայկական ադատներն ու ավանդույթը, ընտանիքը, եկեղեցին, խաչը տեսնելով, ու ամենակարևորը, որ գիտելիք ստանալուց հետո էլ մեր նպատակն է, որ դուք մնաք հայրենիքում, ընտանիք կազմեք, աշխատեք ձեր հայրենիքում։ Հիմնական ներգաղթի համար պետք է այնպիսի պայմաններ, որ մարդը համատական կարգով զգա ավելի գնահատված է, ավելի պաշտպանված է, ավելի երջանիկ է եւ ամեն ինչ ուշադրության կենտրոնում է։ Այնպես որ ես ոչ թե ասենք թե մի անգամ, դա ասել եմ, որ ընդմիշտ Ծառուկյանը պատրաստական է այդ ուշադրությունը դարձնելու, դա ավելի ամրապնդելու։ 2015 թվականին, երբ ես Մեծի տան Կիլիկո կաթողիկոս Արամ Առաջինի հետ հանդիպման ժամանակ Լիբանանում հայտարարում էի, որ պատրաստ եմ ցանկացած համահայկական նախաձեռնություն ֆինանսավորել, արդեն իսկ գիտեի, որ սկիզբ է դրվում հայրենիք սփյուռք կապերի ամրապնդման մի նոր փուլի։ Լիբանանահայ ուսանողների հետ հանդիպման ժամանակ ընդգծում է Գագիկ Ծառուկյանը եւ հավելում. Լիբանանը սփյուռքի ամենափառահեղ պատմություն ունեցող համայնքներից է եւ տեղի հայ համայնքը շատ մեծ ու ազգանվեր աշխատանք է իրականացնում հայապահպանության գործում։ Այդ պատճառով ես չէի կարող անմասն մնալ այդ գործում, ասում է Գագիկ Ծառուկյանը։ Մի մոտ առաջացավ այս միտքը, որ միշտ ասենք թե հարցը լինում է, սփյուռքը միշտ Հայաստանին օգնում, այս սփյուռքը սփյուռքը։ Մենք պետք է այդ հարցը, այդ կարծաթիպը կոտրենք, որ հիմնականում տարբերություն չկա սփյուռքը Հայաստանին կամ Հայաստանը Արցախին կամ Հայաստանը սփյուռքին, այլ պետք է այդպես տարբերություն չլինի, ամեն մեկի նպատակը օգտակար լինել իր հայրենիքին, իր ժողովրդին։ Այ որ այդ կարծաթիպը կոտրենք, հիմնական մեր մոտեցումն ու տեսակետը սա պետք է լինի։ Տարբերություն պետք չդնենք ովումը, այլ ամեն մեկ իր նախնական սահմանում պարտավոր է այդ գործնության աջակից լինի, մասնակից լինի։ Ուզում եմ ես ուսանողներին տեղյակ պահել, ոչ թե միայն ուսման վճարը վճարելով Ծառուկյանին տեսակ տարին մեկ անգամ ու պրծավ, այլ եթե ցանկացած խնդիր առաջանալուց լիարժեք կարող եք դիմել։ Նորից եմ ասում, որ դուք իմանաք այստեղ ապահով եք,
Տարբեր խնդիրներ կարող են լինել, տարբեր, ոչ թե ֆինանսական, այլ մարդկային, ասենք թե որ այդ հարցը ինչ որ դիմելով որպես հարազատի, այդ լուծումը ոնց կարելի լինել, այնպես որ իմացեք կարող եք դիմել։ Գագիկ Ծառուկյանը ընդգծում է. Չափազանց ուրախ է, որ Լիբանանը հայ երիտասարդները որոշել են բարձրագույն կրթություն ստանալ հայրենիքում։ Լավ սովորեք ու լավ գիտելիքներ ձեռք բերեք, որը հետագայում հնարավոր կլինի ծառայեցնել ի նպաստ մեր հայրենիքի զարգացմանը, բարգավաճմանն ու հզորացմանը։ Նա նաև կոչարեց կրթություն ստանալուց հետո մնալ հայրենիքում, ընտանիք կազմել և նպաստել ներգաղթի խնդրի լուծմանը։ Գագիկ Ծառուկյանը հույս հայտնեց, որ իր հետ հանդիպման եկած երիտասարդները Լիբանան վերադառնալու դեպքում էլ հայրենիքում ստացած գիտելիքները փոխանցելու են Լիբանանում բնակվող մեր հայրենակիցներին և նպաստելու են ազգային ինքնության, լեզվի ու մշակույթի պահպանման աշխատանքներին ու ի նպաստ հայրենիք սփյուռք կապի ամրապնդմանը։ Հենց այսօր Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամը կփոխանցի ձեր բոլորի ուսման վարձավճարները, և դուք որևէ խնդիր չեք ունենա Հայաստանում, ասում է ԲՀԿ նախագահը։ Հայաստանում այդ կարոտ այնքան դու չես կարող պատկերացնել, հայրենիքից դուրս ես, արդեն ամեն ինչը ավելի քաղցր է, ավելի ուշադրություն ես դարձնում, ավելի կարոտով ու տեսնելով, որ ասենք թե սփյուռքի հայությունը ինչքան հայրենասեր, փոքրիկ դպրոցական երեխաներին, որ ես գնացել էի Քուվեթ, Քուվեթից ասենք հրավիրեցին գիմնազիա գնացի, տեսա սաղ հայրենական ասենք երկերով, հայրենական ոդա նվիրվածներ, որ կազմակերպեցի և ասենք թե իրենք որ գան Հայաստան, ու տեսնելով իրոք նրանց հայրենասիրությունը, որ մենք այստեղ ապրում ենք մեր երեխաները, այդքան հայրենասիրության հանդեպ այդ ասենք թե երկը, պարը, ոտանավորները, այդքան այնպես արտահայտված չի, ու ես զգացի, որ իրոք մեր դրսի հայությունը շատ հայրենասեր, նվիրյալներ, որ կարողանում են համախմբել ցանկացած համայնքում, աշխարհի ասենք թե տարբեր երկրներում հայերը անպայման համայնքներ ստեղծելով, կազմակերպելով, հայկական դպրոց բացելով, եկեղեցի կառուցելով, դրա համար ասենք թե հայրը հարելով դա ասենք թե հարատևել են, հարատևելու են, պահպանել են իրենց կրոնը, իրենց գիր ու գրականությունը, իրենց երկնու պարը, որը դա ասում է ազգը, երբ որ ունի արվեստ մշակույթ, ուրեմն դա ազգը իրոք մեծ ազգը, իսկ մենք այնքան ունենք, միայն դա պետք է մենք պահենք, պահպանենք և ներկայացնենք ամբողջ աշխարհին։ Իմացեք, եթե հարց կլինի, որ չարցով ընտանիքը հերվում է, դրսում է, որպես հարազատ, ընտանիքի անդամներ, նորից եմ ասում, կարող եք դիմել, իմացեք ցանկացած հարցի շուրջ, պատրաստ ենք հանդիպելու, քննարկելու և ճիշտ լուծումներ տալու, որ դուք զգաք գնահատված, պաշտպանված, ոչ թե ծնողները այստեղ չեն, արդեն ինչ-որ խնդիր կա, դուք կարող եք պրոբլեմ ունենաք, հասկանալի է, բոլոր հարցերով, որպես ասենք թե հարազատներ, կարող եք դիմել, հստակ եղեք։ Դե, իմ ցանկությունը լավ սովորեք, լավ գիտելիքներ ձեռք բերեք, և իմ ցանկությունն է, որ այստեղ ամուսնանաք, այստեղ ընտանիք կազմեք, և ձեր աշխատանքները, այն գիտելիքները իրագործեք մեր տնտեսության զարգացման, պետության հզորացման գործում։ Կրթության և գիտության նախարարության ներկայացուցիչները առանձնահատուկ կարևորություն են տալիս բարեգործական նախաձեռնությանը։ Ամենակարևորը այստեղ հայրենիք սփյուռք կապի ամրապնդումն ու մեր հայրենակիցների համար Հայաստանում ուսանելու բացառիկ հնարավորության ապահովումն է, նշում էին նրանք։ Ուսանողները Հայաստան գալով և օգտվելով ձեր ընձեռած կրթաթոշակից մեծ ապահովություն են զգում հայրենիքում, այսինքն լիբանանահայ ուսանողները, որոնց մեջ նաև 2-3-ը կան, որ տեղափոխվել են Լիբանան նաև Սիրիայից, ուսանողները իրենց ապահով են զգում հայրենիքում և վստահություն ունեն, որ հայրենիքը իրենց մեջքին է։ Սա թերևս ամենակարևոր ձեռքբերումն է այս գործընթացի, որի համար շատ շնորհակալ ենք ձեզանից։ Մենք հաջորդաբար և հետևողականորեն ունենում ենք ուսանողներ, և այս տարի նույնպես 2 ուսանող համալրվեց մեր այս ուսանողների բանակին, այս լուսավոր և փայլուն ապագա ունեցող ուսանողներին, և շատ լավատես ենք, որ հետագայում համագործակցությունը կբերի իր ահռելի պտուղները, արմատները կդնի հայրենիքում, և վստահաբար ամեն մարդ, ամեն անձնավորություն, որ ներդրում է կատարել այս մեծ գործի մեջ, հայրենակերտության գործի մեջ, պտուղները կվայելի և բավարարված կլինի։ Շնորհակալություն։ Գագիկ Ծառուկյանի հետ հանդիպման եկած Լիբանանահայ ուսանողներից մի քանիսը առաջին անգամ էին հանդիպում Գագիկ Ծառուկյանի հետ և ստանում Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամի կրթաթոշակը։ Նրանք շնորհակալություն են հայտնում Գագիկ Ծառուկյանին Հայաստանի բարձրագույն ուսումնական հաստատություններում իրենց կրթություն ստանալու և հայրենիքը տեսնելու հնարավորություն ընձեռելու համար։ Պարոն Ծառուկյան, շատ շնորհակալ ենք անշուշտ մեզի կամուրջ բանալու թերի Հայաստան քալ ու մեր մնացած Լիբանցի հայերում միանալ, հույսով ենք ոչ թե միանդուք մեզի համար ներդրում կտնեք, այլ մենք այլ Հայաստանի մեջ անշուշտ մեծ նպատակով ներդրում ունենք, պատրաստ ենք կտնելու։
Գագիկ Ծառուկյանի ուշադրության, աջակցության և ջերմ վերաբերմունքի շնորհիվ մենք կարողանում ենք հաղթահարել տնից հեռու գտնվելու հանգամանքն ու այստեղ մեզ տանն ենք զգում, ասում են լիբանանահայ ուսանողները։ Այս տարի երկրորդ անգամ Բարոն Զարոքյանը ինձ ֆինանսավորեց իմ գրտատոշակս, որ այս մեկը շատ մեծ ուրախություն է ինձ համար, որովհետև ես Լիբանան այո հայությամբ մեծացած էի, բայց ատկամուրջը չգար մինչև Բարոն Գարիկ Զարոքյանը, և ինքը կարողացավ այդ կամուրջը գերդել Լիբանանի և Հայաստանի միջև, որպեսզի ուսանողները կան այստեղ և տեսնեն հայրենիքի մեջ ուսանելը այդ հաճույքը։ Բարոն Զարոգյանը մեզ առաջարկեց, որ բացի ուսման վարձից նա կարող է մեզ օգնել որևէ մեկ հարցի, և այս մեկը շատ ապահովություն է մեզ համար, որ մենք ապահով ենք։ Այո, այս մեկը մեր երկիրն է, բայց մենք նորեն ուզում ենք անցնել, որ մեզի պաշտպանե, և դա Գագիկ Զարոգյանն է։ Մարդեն ասի իմ երրորդ տարիս է Բարոն Զարոգյանի հիմնադրամեն օգտվի մոր, զերո կուրսեն սկսել եմ, արդեն իմ երկրորդ կուրսեմ, Բարոն Զարոգյանի հիմնադրամը ինձ մեծ բան է, օգնություն է, որով ասենք ընտանիքիս վրա են մեծ բեր է գրտատոշակը, և ինքը որ արդեն վճարել որ հա դի մեծ անկստություն է ինձ համար։ Բարոն Զարոգյանը մեզ իբրև ասենք հայր է այստեղ, մեզ այսինքն ինչ որ խնդիրներ ունին կրնանք իրեն դիմել, ամեն բանով մեզ պիտի օգտակարել դա։ Շատ ուրախ եմ, որ այսպիսի կայլը գործադրել որ շատ մեծ գամուրջ է Սփյուռքի, այսինքն Լիբանանի և Հայաստանի միջև։ Բարոն Ծառուկյանին շատ մեծ շնորհակալություն պետք է խնդրենք, որ ինքը մեզի աս առիթը ձեռք բերա, որ մենք կարենանք գալ և մեր հայրենիքի մեջ ուսանինք, և շատ աշակերտներ գա, որ եթե աս ֆոնդը չլար գրնալ, չի կարենային գալ և իրենքոս օդար երկր, այսինքն իրենց երկիրեն դուրս ուսանեին։ Բարեկորձ մարդ է անշուշտ, ես իր ամեն գործերը գեհեդևիմ, շատ հարգանք ունիմ իրեն համար, շատ ազնիվ մարդ է, և այդ ասկացումը ունի, որ ինքը շատ կսիրե ուրիշներուն օգնել և ուրիշներուն կյանքը թյուրացնել, և անշուշտ ինքը շատ հայրենասեր մարդ է, որովհետև միշտ իր նպատակը, ինչ որ ես ասկացած եմ, որ ինքը ուզում գուզե Սփյուռքը և Հայաստանը միասին միացնել, այսինքն և մեկ ազգի դարձնել, ոչ թե այսինքն Սփյուռքը և հայաստանցիները զատ ցեղ համարվին։ Շատ անուշ խոսքեր լսեցի Բարոն Զարոգյանին, մանավանդ նշեց Սփյուռք, Հայաստան և Արցախ որպես մեկ ընտանիք, բոլորս ակնկալ, բայց միշտ կսիրեմ այդ խոսքը, ինձ քաչալերով է միշտ, ու իրեն նպատակը, որ մեզի ներդրում գտնե, որ պայլուն մեր մեջ հնարավորություններ կտեսնե, այսինքն լավ նպատակներ ունենք ու կուզեինք իրականացնել մեզի օգնելով։ Ինձ համար շատ մեծ հպարտություն է, որ Զարոգյանը ինձ այստեղ իր ջամպայով եկա այստեղ ուսանելու ամենալավ համալսարաններ մեկում մեջ։ Իր նպատակն է, որ ամեն հայերը միացնե, և ադի գստեղծեք որ Լիբանանեն այստեղ բերելով, և ադի մեզ համար շատ լավ է։ Իր նպատակն է, որ մեր սորվածը այստեղ Հայաստան զարգացնենք։ Ողջունում եմ ձեզ նոր Հայաստանում, մաղթում եմ բարի ուսումնառություն, և որ ամենակարևորն է հետագայում ձեր գիտելիքներն օգտագործեք ի բարօրություն և ի նպաստ հայ ժողովրդի։ Լիբանանահայ ուսանողների հետ հանդիպման ավարտին ընդգծում է Գագիկ Ծառուկյանը և հրաժեշտ է տալիս նրանց կրկին հանդիպելու ակնկալիքով։ Արթուր Հակոբյան, Կարեն Սարգսյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն,